Ողջույն, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հաղորդումն է։ Այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել երգչուհի Զարա Մարկոսյանը։ Ուշադիր հետևեք հաղորդման ընթացքին։ Բարև ձեզ։ Ողջույն Զարա, հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հաղորդումը։ Ես դեզ սպասում եմ, ոչ, շատ ուրախ սպասում եմ, բարձր տրամադրությամբ, այո, համեցեք։ Շնորհակալություն։ Գնանք դեպի խոհանոց, որովհետև այսօր մեզ համար համաձայնել եք պատրաստել։ Հա, համաձայնել եք, սպասում եմ։ Դեպի խոհանոց։ Ահա, Զարա։ Ահա։ Ինչպես է տրամադրություն։ Տրամադրությունը լավ է։ Մարտական։ Չէ, ինչու՞ մարտական։ Լավ տրամադրված են, որ միասին համով բաներ ենք փորձելու։ Ասում են, թե կանայք ամենալավ իրենց զգում են խոհանոցում։ Ես ճիշտ ասած, ամեն տեղ եմ ինձ շատ լավ զգում։ Նույնիսկ բեմում։ Բեմում շատ ավելի լավ եմ զգում, բայց խոհանոցը այնտեղն է, որը ինձ համար երևի քիչ է զիջում բեմի հետ կապված, որովհետև ես շատ սիրում եմ խոհանոցում գտնվել։ Ես կարող եմ հստակ ասել, որ ես շատ լավ եմ պատրաստում։ Են ինչ որ դուք հետո քիչ հետո կհամտեսեք։ Շատ լավ։ Իսկ երգում եք խոհանոցում, թե միայն բեմում եք։ Չէ, չէ, այնտեղ բաները ճիշտ ասած ես չեմ նկատել իմ մոտ, բայց երգում եմ բեմում, իսկ այստեղի երգերս ուրիշ են։ Բարձր։ Զարա, մի փոքր գնանք դեպի մանկություն եւ հասկանանք ինչու երգեցիք։ Ես մինչեւ հիմա չեմ գտնում դրա պատասխանը, թե ինչու երգեցի։ Բայց սիրում եմ շատ երգել, մի փոքր հեքիաթային պատմություն կա, բայց դա իրականություն է։ Ճիշտ ասած, ես երգել եմ առաջին անգամ 9 ամսականում, նստած մայրիկիս գիրկը, շատ եմ պատմել այս պատմությունը, դա իրոք այդպես է եղել, մեծ քուրս պետք է ընդունվեր երաժշտական դպրոց, մի խոսքով չէր կարողանում ճիշտ երգել, ես այնտեղից ստացած Ну, это кана багаձան չի, բայց իմոտ մի տեսակ ավելի լավ ստացվեց առանց բարերի իհարկե։ Տենց, այդ արդյունքը։ Չէ, մի նոպե հասկանանք։ Մեծ քույրը պարապում էր, հա, վոկալ էր պարապում, որպեսզի ընդունվեր։ Չէ, Դաշնամուրի դասարան պետք է ընդունվեր, իմ տատիկը երկար տարիներ դասավանդել է երաժշտական դպրոցում, կոլեգաների հետ նրան ստուգում էին։ Սլուխը, ռիթմը եւ այլն։ Երբ Դաշնամուրի մոտ ռայալի մոտ կանգնած փորձում էր երկ երկել, Օլիմպիսկի միշկան էր իմ առաջի երկը, որը իրանից լավի մոտ ստացվեց, ճիշտն ասած, մինչև հիմա երևի նա չի ներում ինձ։ Ինչ արած։ Իսկ նա չի երգում այս պահին։ Չէ, նա երաժշտական կրթություն չունի։ Նա ընդունվեց Սարաջևի անվան երաժշտական դպրոցը, բայց չշարունակեց հետո։ Լավ, բայց ձեր ընտանիքում այսպես արվեստագետներ, ովքեր որ երգարվեստով էին զբաղվում կամ ընդհանրապես արվեստագետ են, չկան։ Թե կան։ Միայն տատիկս որ Դաշնամուրի։ Միայն նա։ Դասատեր։ Լավ, դպրոցը ավարտեցիք եւ գնացիք։ Երբ դպրոցը ավարտում էի, ես տեղափոխվել էի արդեն Սոչի քաղաք։ ՌԴ, այո։ Հետագայում այնպես ստացվեց, որ դպրոցից հետո ես մենք բարբերաբար տեղափոխվում ենք, չէր ստացվում վերջին անգամ որ գնացինք մնացինք երկար տարիներ 16 տարեկան էի։ Ուրեմն երբ մենք տեղափոխվեցինք դպրոցից հետո 1 տարի ես չընդունվեցի ոչ մտեղ, պարապում էի վոկալեի պարապում, որպեսզի ընդունվեի։ Այո։ Հետագայում ես ընդունվեցի Գնեսիների անվան երաժշտական ակադեմիան Մոսկվայում, ջազ վոկալ ֆակուլտետը, երաժշտականից հետո նոր այստեղ իմ հայրենիքում ընդունվեցի, արդեն ես էլ իրավաբանական ավարտեցի։ Այո։ Փաստորեն իրավաբան եք մասնագիտությամբ։ Նաև։ Նաև։ Իսկ աշխատում եք մասնագիտությամբ։ Դաշնակահարուհի եմ, եմ կլասիկ։ Շատ բան եմ սովորել, բայց տեսնենք մեջը ինչ կա։ Աշխատում եք որպես իրավաբան։ Ես ոչ, ես հիմա դասավանդում եմ Չայկովսկու անվան, այո, դպրոցում, իդեպ ունեմ շատ, հա, վոկալ ունեմ շատ տաղանդավոր բալիկներ, շատ տաղանդավոր երեխեք, որոնց պարզապես պետք է ցույց տան հանրությանը, որովհետև ափսոս են։ Սարա, ձեր ձայնը բավականին խրպոտ է, միշտ է այսպես եղել, թե լավ ծխում եք։ Չէ, լավ չեմ ծխում։ Դեն հավատացի։ Լավ հավեսով երգում եմ շատ։ Շատ-շատ դա երևի աշխատանքի հետ կապված է, որովհետև իրոք շատ եմ երգում։ Թե դասավանդելուց, թե հա, որովհետև երբ որ չեմ հասցնում վերականգնեմ, շարունակում եմ աշխատանքը, հա, թե գլոբային ֆորմատում, որտեղ ես իմ բենդով եմ հանդիսանում, թե դասավանդելուց, ես շատ էմոցիոնալ մարդ եմ։
շատ էմոցիոնալ ու հիմա ասենք էմոցիոնալ չէ, շատ էմոցիոնալ։ Հա, էմոցիոնալ մարդ եմ։ Էմոցիոնալ, մի փոքր ագրեսիվ։ Նո, չէ, ուզի այդպես ագրեսիվ բառը շատ ավելի օգտագործենք մեր ակտիվ կին, լա։ Վերջ ակտիվ, համաձայն եմ։ Շատ ակտիվ եմ, շատ էմոցիոնալ եմ, դրանից ելնելով ես այսպես խոսալուց, այսպես զրուցելուց, թե բան պատմելուց այսպես շատ ոգեով ունեմ, հա։ Օ, տանց մի քիչ նստած է ձայնս։ Այ, այս պահին նստած է, միշտ այսպես խրպոտ։ Խրպոտ լինում է, այս վերջերս, վերջի 50 տարին խրպոտ է, բայց այսպես շատ խրպոտ, հիմա պարզապես նստած է։ Ձեր ձայն այս պահին նման է Էլվինա Մակարյանի ձայնին, եթե համեմատեմ։ Ես շատ եմ սիրում, որ ինձ տանց կոմպլիմենտ են անում։ Ես ամսի 28-ին համերգ ունեի, ես վերջերս դրանից հետո այսպես շատ նստել։ Ինչ համերգ էր, մենա համերգ։ Նու ելույթ ունեի Մայրիկ ռեստորանում, իմ բենդի հետ էի ելույթ ունենում, Lightning Band-ի հետ, տղաներիս էլ եմ շատ սիրում, եթե ուզեք այս ժամերով նրանց մասին կարող եմ պատմել։ Տղաների։ Հա, իմ… Չէ, ձեր տղամարդու մասին պատմեք, ոչ բոլոր տղամարդու։ Չէ, իմ անձնական կյանքի մասին ես երբևիցե չեմ խոսել, չեմ խոսում, չեմ խոսի, որովհետև դա իմ անձնական կյանքն է, խոսեմ չի լինել անձնական, կդառնա հանրային։ Չէ, ասենք խոսել պետք չի, բայց ուղղակի ասել։ Սիրով եմ խոսում, այսպես ասեմ, արդեն հասկանանք։ Կա տղամարդ է, դեռ փնտրում եք այդ տղամարդուն։ Այո, կա, բայց բանը երկչուհիներ, երկիչն է, չէ՞, արտիստներ, ասենք փորձում են բան անեն։ Չէ, ի՞նչ եք ասում։ Չէ՞, կոլեգաներից բան չեմ ասում, ընկերներից, բայց այդպեսի sense բան կա, չէ՞։ Շոու բիզնեսում աշխատում են, ասենք, շատ չծավալվելը։ Հա, որովհետև դա գուցե բեմական կյանքին ինչ-որ խոչընդոտներ լինի, բայց չէ, օքեյ։ Կա։ Ձեր տղաների մեջ է ձեր տղամարդը։ Ոչ, ես։ Ոչ, ինչու՞ չէր կարող այդպեսի բան լինի։ Ինչու՞ չէր կարող, հնարավոր էր, պարզապես իմ բոլոր տղաները խմբի ունեն իրենց երկրորդ կեսը, որոնց ես նույնպես շատ սիրում եմ, շատ լավ գիտեմ, շատ ընկերական հարաբերություններ մեջ ենք, չէր կարող լինել, որովհետև ես եթե անկեղծ ասեմ, ես երբևիցե չեմ սիրել խառնել գործնականը անձնականը, եւ այդ գործնականին կից ես պետք է ասեմ, որ իմ երաշտականը, որովհետև հաճախակի ես այդ երաշտությունը մոռանում եմ, որ գործա։ Ես չեմ սիրում դից խառնեմ, ես սիրում եմ ամեն ինչը։ Լավ, իսկ ինչով ես զբաղվում ձեր տղամարդը։ Ահա, իր գործերով։ Շատ սպասում։ Ինչ է զբաղվում տղամարդը։ Մտածելով, մտածում է կանանց մասին։ Նա չի կարա չմտածի։ Կանանց մասին։ Իսկ ինչու ոչ, որ առավ տղամարդը կարող չմտածի կանանց մասին։ Շատ լավ, ի՞նչ ենք այսօր պատրաստելու։ Մենք այսօր ինչպիսին եք դուք խոհանոցում։ Նո, ինչպիսին եմ ես, դեռ առանց ինչ-որ բան պատրաստելու այսպիսին, հետո հենց պատրաստում եմ, ես մտնում եմ ոչ ձեր գեղեցկության մասին։ Չէ, այսպիսին շնորհակալ եմ, բայց ես նկատի ունեի պատրաստելուց ես ամբողջովին մեջն եմ, ուրեմն ես գիտեմ, որ սենց մի բան կա, խոհանոցը պետքա կամ քեզ ընդունի կամ ոչ։ Իմ դեպքում ես չեմ ուզում վեր-վեր թռնեմ կամ ինչ-որ բան, բայց ես զգում եմ, որ մեր սերը միմյանց հանդեպ սենց փոխադարձ է։ Ինչը չեք ասի երկարվեստի մասին։ Հա, չէ՞։ Չէ, ուրեմն չգիտեմ ինչի մասին ինչ կասենք, բայց ես շատ սիրում եմ պատրաստել, այսօր նաև ես շատ հետաքրքրվում եմ այդ ամենի մասին, ամեն ինչից ուզում եմ սենց տեղյակ լինեմ, ես շատ սիրում եմ, ես ֆանատն եմ Գորդոն Ռամզիի, ինքը Միշլենի աստղին արժանացած խոհարար է, որը համաշխարհային դեմք է, նու կարող է նրա համաշխարհը։ Արդյոք ճաշակել նրա պատրաստածը։ Դեռ ոչ, բայց ես իր բաղադրատոմսերով շատ հաճախակի օգտվում եմ, նաև ես ունեմ մի հատ լավ նվեր իր կողմից, իր ավտոգրաֆը Շերեփի վրա, Լոնդոնից են իմ համար հատուկ բերել, որովհետև գիտեն, որ ես գժվում եմ իր պատրաստելուց, իր խոհանոցից։ Շատ լավ, Զարա, ասացեք, ինչ եք պատրաստելու մեզ համար, եւ գնանք գնումների։ Մենք այսօր կպատրաստենք, ես որոշել եմ միջինը գտնեմ, որ ասենք կա սիրահարներ, չէ, ինչ որ կոնկրետ բաների, փորձել եմ միջինը գտնեմ, պատրաստելու ենք այսօր հավիդոշ լցոնած բաներով եւ այն բան կտեսնեք։ Ուզում եմ սալատ պատրաստեմ, աղցան, տրոպիկա կոչվում։ Ինքը մրգերով է։ Անանաս կա մեջ։ Ինքը, չէ, մեջը լինելու է ապխտած հավ, այսօր ինչ-որ հավի հետ կապված է հավ, ոնց որ չէի նկատի ինչ-որ։
Տենց ափսոս աքլորի հետ կապված չէ, հավի հետ է կապված։ Ես աքլոր չեմ կարողանում դա։ Որը մի տեսակ չգիտեմ։ Հարգում եք աքլոր։ Ես շատ կարկին բաներին շատ հարգում եմ, բայց աքլորի պահը մի տեսակ ես չեմ կարողանում, բայց մի հատ հետաքրքիր բան ասեմ, ուրեմն կա ուտեստ, որը ես անձամբ ես չեմ կարողանում ուտեմ, չեմ սիրում մի տեսակ, բայց պատրաստել սիրում եմ։ Բայց ես ավելին ասեմ, ինձ ասում են, որ դու լավ ես դա պատրաստում, որովհետև երևի ես պրոցեսն եմ ավելի շատ սիրում։ Դա հարիսան, ես չեմ կարողանում դա հարիսան։ Լավ, զառա մենք գնումներ պիտի կատարենք այսօր, կարծում եմ։ Մի փոքր գնումներ կան, այո, ես ինչ-ինչ բաներ արդեն պատրաստել եմ, որ ժամանակ չվատնենք։ Առաջարկում եմ միասին գնալ Նոր Զովք սուպերմարկետ, գնումներ կատարել, վերադառնանք եւ սկսենք պատրաստել։ Լավ։ Համաձայն եք։ Իհարկե, գնացինք։ Գնացինք։ Զարա, սորաբար գնումների դուք ինքներդ եք գնում, թե ձեր տանը ինչ որ մեկի վրա է դրված այդ պարտականությունը։ Չէ, երբ ես բան եմ պատրաստում, ես սիրում եմ ինքս գնալ։ Պարզ է, մեքենա վարում եք։ Այս պահին չունեմ մեքենա, բայց վարում եմ։ Վաճառել եք նոր տեսահոլովակի համար։ Չէ, նոր տեսահոլովակ էլ դեռ չունեմ։ Չէ։ Ուղակի վաճառել եք։ Այս պահին առանց մեքենա եմ, վարորդն է ինձ օգնում, արդեն։ Բայց գնանք Դավիթի մեքենայով, հա, եթե կարելի։ Գնանք։ Գնացինք։ Գնացինք։ Ահա, հարմար է։ Շատ։ Զարա, դուք սիրում եք Երևանը։ Շատ, ունեմ երկեր Երևանի մասին նույնիսկ։ Շատ։ Հյուսիսային պողոտայի մասին, այ սիրեցիք Հյուսիսային պողոտան։ Երևանցիները երկու մասի են բաժանվում։ Շատերը ատում են Հյուսիսային պողոտան, մեկնաբանում են, որ կարող են այսպիսի թաղամաս կառուցել ծայրամասում եւ այստեղ Երևանի կոլորիտը պահպանել, իսկ մյուս մասն է շատ գոհ։ Դուք ես երրորդ մասին եմ պատկանում։ Ես երրորդ տարբերակին այո։ Միևնույնն է ձեզ համար։ Չէ, միևնույն չի ինձ համար, Երևանի հետ կապված բաներ շատ կարևոր հարցեր, ինձ համար շատ կարևոր են։ Ես կարող եմ ասել, որ իմ սիրած փողոցներից չի։ Դրա համար ես հաճախակի չեմ լինում այստեղ։ Այդպես կարող եմ պատասխանել տվյալ հարցին, Երևանը ամբողջովին շատ եմ սիրում։ Իսկ որ փողոցներն եք նախընտրում, որոնք են սիրելի վայրերը Երևանի։ Ես Աբովյանն եմ շատ սիրում, շատ սիրում եմ Կոմիտասը, սիրում եմ այս Մաշտոցը, Սարյանն եմ շատ սիրում։ Պարզ է, երբ որ ազատ ժամանակ եք ունենում, ինչով եք զբաղվում։ Ճիշտ, ուզում եմ հասկանամ ազատ ժամանակ երբ եմ ունենում։ Երբ որ ունենում եմ մի փոքր ազատ ժամանակ, ես երևի պարկած եմ լինում, մի քիչ հանգստանում եմ, ֆիլմեր եմ դիտում, ես շատ սիրում եմ կինոներ նայել։ Նայում եմ թատրոն, օպերային թատրոն, կինոթատրոն, հաճախում եմ։ Նայում եմ, գնում եմ, այցելում եմ։ Ես շատ լավ արվեստագետ ընկերներ ունեմ, որոնք ինձ հրավիրում են, նաև եթե ես ինքս չորոշեմ միտեղ գնամ, թե թատրոնում, թե օպերայում, թե այ մենք գտնում ենք օպերայի հարևանությամբ։ Դե եկեք գնանք, չէ։ Չէ, վերջերս քննարկում են այստեղի սրճարանները հանելու խնդիրը։ Ինչ եք կարծում, ճիշտ որոշում եք։ Որպես բիզնես կարող եմ ասել, որ դա շատ վատ կլինի ինձ համար, եթե անկեղծ լինենք։ Ձեզ համար։ Ինձ համար չէ, նրանց համար ասեցի, ես կապ չունեմ այդտեղի բիզնեսների հետ, եթե անկեղծ ասեմ, որովհետև մարդիկ շատ երկար ժամանակա աշխատում են այդտեղ, արդեն սիրված վայրեր եկան, հա, մարդկանց համար, որ գնում են երեկոյան ամանավանդ ամառը, բայց դե եթե մի տեսակ ավելի լուրջ նայենք հարցին, հա, արդեն այսպես շատ է փակված տարածքը։ Այո։ Դա մի փոքր ուրիշ թեմա է։ Սա ուրիշ տարածք։ Ես կարծում եմ, որ ճիշտ որոշում է, եւ կանաչ թողնել այս տարածքը ճիշտ որոշում է, եւ այդպես է ի սկզբանե նախատեսված եղել եւ նախագծված։ Ժամանակի ընթացքում խնդիրներ են առաջացել, մարդիկ կարողացել են այստեղ, չգիտեմ, ապօրինի եթե ոչ, երևի ապօրինի չի, բայց երևի թե ճիշտ որոշում է կայացրել մեր քաղաքապետը։ Լավ, ես գտնում եմ, որ կարելի է նաև մտածել այդքան մարդկանց ինչ որ ուրիշ աշխատանքով, այո, իհարկե, այդ դեպքում շատ ավելի տարբերակներ կլինեն։
Սարա հարթման այս հատվածում մենք միշտ հարցնում ենք մեր հյուրին, ինչը կարելի է փոխել մեր պետությունում, մեր քաղաքում, քաղաքներում, որպեսզի մեր քաղաքացիների կյանքը ավելի հարմարավետ լինի, ավելի մարդիկ հարմար ապրեն, ինչ խնդիրներ կարելի լուծել քաղաքում։ Ըստ ձեզ։ Ըստ ինձ ես պետք է չպատասխանեմ այդ հարցին, որովհետև դա ինչ որ չափով քաղաքականություն է, որից ես բացարձակապես ասենք ինչպես կարելի է հարմարավետ դարձնել։ Եթե պետք է ինչ որ անգրագետ պատասխան տամ իմ մտածելակերպով, ասենք դրա հետ կապ չունեցող մտածելակերպով, ու ասեմ ես կուզեի սենց այնպես, ես շատ բան կուզեի փոխեի իմ քաղաքում, որ ավելի լավ լիներ։ Բայց այդ նույն ձեր ասած կանաչապատումները եւալեն, եթե ինչ որ բանին չխանգարեր, եթե ավելի գեղեցկացներ, եւալեն, ես դա շատ կուզեի։ Ինչու ոչ։ Բայց եթե ես պետքա պատասխանեմ, չէ, պոպուլիստական պատասխաններ մի տվեք։ Դրա համար ավելի լավ է ես լռեմ։ Ուղղակի հուշեք, ինչը կարելի է, օրինակ։ Ես կուզեմ, որ լավ վերաբերվեն այդ բոլոր հուզող հարցերին այն մարդիկ, ովքեր զբաղվում են այդ հարցերով։ Ահա։ Մի քիչ ավելի լուրջ։ Այ երևի ես դա ամենաշատը կուզեի այս հարցի հետ կապված։ Որ ճիշտ լուծումներ գտնվեին, լավ ավելի մտքեր ծակեին եւ այլն եւ այլն։ Բարձ։ Լավ, երևի համանափակվենք այսքանով, մենք արդեն հասնում ենք Սարյան փողոցի վրա գտնվող Նորձով սուպերմարկետը եւ տեսնենք թե ինչպես է կարողանում գնումներ կատարել։ Զարա, կարող ենք սկսել։ Պատրաստ եք։ Լարված եք մի տեսակ, ինչու՞մն է բանը։ Պատրաստվում եմ առևտրի։ Հա, լարվում եք։ Գնացինք։ Ցուցակում ենք, թե հա, հիշում եք ինչ են գնել։ Մի քանի բան հիշում։ Գնացինք։ Եվ այսպես բանջարեղենի բաժնում գնում ունենք անելը։ Ես կուզեի մի փոքր սա նայեմ, այսպես։ Ձեզ սպասում են, որպեսզի օգնեն։ Օգնեն եւ լսում են ձեզ, ինչ է մեզ հարկավոր։ Ինձ գարնիրի համար կարտոֆիլ է պետք։ Կարտոֆիլ է պետք։ Որքան։ Հեսա կաշենք։ Միջին չափի կամ շատ մեծ։ Շատ մեծ։ Դու կարող ես թվարկել, ինչ որքան մեզ հարկավոր է, մեզ կմոտեցնեն։ Լավ։ Զարա, ես պետքա ներկա լինեմ ու նայեմ ամեն ինչ, ես ժամկա բաց թողեմ։ Բացի կարտոֆիլից ինչ է հարկավոր բանջարեղենի բաժնում։ Մենք շարժվենք դեպի ինձ կանաչեղեն է պետք հիմա։ Ինչ կանաչեղեն։ Կանաչ։ Ա, այն հատվածում է կանաչին։ Հիմա մենք կանաչ սող կվերցնենք։ Մենք մեզ պետք է սալատի լիստը։ Ես մտածում եմ սիտուացիան է, որ մտածում եք էլ ինչ է պետք եւ այլն, հա։ Ես որ իմպրովիզացիա եք ուզում անել այսօր։ Ու իմպրովիզացիան միշտ կա, բայց տվյալ պահին ես ուզում եմ հասկանամ, ենք որտեղից կարող ենք սալատի լիստեր գտնենք։ 1000-ի թերթներ է պետք, հա՞ մեզ։ Եվ այսպես 1000-ի թերթիկները գնացինք, մեր հաջորդ գնումը որն է։ Մենք պետք է ապխտած հավ հիմա վերցնենք, որպեսզի մրացանը լիարժեք ստացվի։ Մենք կընտրենք այսպիսի տարբերակը։ Շատ լավ։ Շարժվենք առաջ։ Ինչ պիտի գնենք։ Մեզ մնաց ֆետա պանիրն այնք։ Շատ լավ։ Գնացինք ֆետա պանիր գնելու։ Պանիրի բաժին մոտենանք։ Կընտրեմ։ Բարև ձեզ։ Ֆետա պանիր ունեք։ Վերջ, այսքանը։ Դե գնացինք դեպի դրամարկը։ Շարժվենք։ Զարա։ Ահա մենք արեցինք։ Այն ամեն ինչ ձեզ հարկավոր է։ Այո, առևտուրը։ Ամեն ինչ այստեղ կա։ Մի փոքր գնացել էի ուրիշ կողմ, չհասկացա ինչի հետևից էի գնացել։ Կողել էի, տեսականին մեծա ման էի գալիս։ Եվ այսպես 3490 դրամ եւ կարող եմ վճարել։ Ես կարող եմ։
Կարող եմ վճարել։ Այո, իհարկե։ Շնորհակալություն, խնդրեմ։ 4450։ Ահա։ Շնորհակալ եմ, գնացինք։ Գնացինք։ Զարա, դե վերադարձել ենք նոր զովքից մոտ արապես 1 ժամ։ Ինչ է տեղի ունեցա այստեղ, խնդրում եմ մեկնաբանեք։ Ես խնդրում եմ նկարահանենք այս հատվածը, ինչ որ տեղի է ունեցել զովքից վերադառնալուց հետո։ Մենք սկզբում կպատրաստենք աղցան ապխտած հավից, եգիպտացորեն, անանաս, եկեք սարքենք, ընթացքում արդեն կպարզվի։ Այո, հուսով եմ հարևանները չեն խանգարի շատ։ Վերանորոգում երևի, հա։ Մենք ճիշտն ասած այս պահին գտնվում ենք ոչ իմ խոհանոցում, բայց այստեղ հարմար էր, դրա համար ես չէի իմանում, որ վերևն էլ է հարմար ուրիշի համար։ Սկզբից ուրեմն մենք պետք է ապխտած հավը կաշին, կեղևազրկենք, կաշին հանում ենք։ Հա, բայց ինչ վատ է, կեղևազրկենք։ Կաշվեզրկենք։ Խոսենք մաքուր հայերենով։ Եկեք, ես դեմ չեմ, ես սիրում եմ մեր լեզուն։ Այո։ Մեր լեզուն, մեր խոսքը։ Պարզապես երկար տարիներ ապրելով Հայաստանի Հանրապետությունից դուրս, մի փոքր օգտագործում եմ խոսակցականիս մեջ նաև ռուսերեն բառեր, պատահում են նաև անգլերեն։ Սարա, դուք չասացիք, որ ձեզ այդ պահին մոտարպես որ, հա, 1 ժամ վերադարձել ենք նոր զովքից, միացել էր ձեր ընկերուն, խնդրում եմ ներկայացրեք ով է նա։ Հա, ես չէի ուզում վերցնել ամբողջ աշխատանքը ինձ վրա, որովհետև ինքը շատ օգնեց ինձ։ Մենք միասին ենք այս ամենանը, ես կարող եմ ասեմ, որ ինքը ավելի շատ բան է այստեղ կտրել, ծածկել, դրել, պարզապես ներկայացնեմ Էլզային, իմ շատ լավ ընկերն է, շատ լավ ընկերուհին, ու միշտ այսպես պահերին ինքը գալիս է ինձ օգնության հասնում։ Եվ մենակ տենց չենք շփվում, էլի, պարզապես այդ պահերին հատկապես նա միշտ պատրաստ է ինձ օգնի։ Զարա, այս ձեր կյանքում ավելի շատ ընկերները ո՞ր սեռի են, արական թե։ Եթե անկեղծ ասեմ, ես ավելի շատ ունեմ տղա ընկերներ, հա, ունեմ տղա ընկերներ, բայց երևի… Կանայք ավելի հեշտ է, չէ, ընկերություն անել։ Բայց իմ ընկեր… Նու, ինչ-որ չապով այո, բայց ես մի պա այսպես ապշած է ինչպես լճակը, բայց ուզում եմ ասեմ, որ իմ ընկերուհիների մեջ կա մի փոքր տղամարդու բնավորության այսպիսի գիծ, որը ընկերության մեջ շատ կարևոր է, որովհետև ընկերությունը պետք է ամուր լինի։ Դանակը պայ նոր խոսում, վտանգավոր բաներ ես ասում։ Կփորձենք, ուրեմն, կփորձեմ ցույց տամ ձեզ այն ամենի, ինչ արդեն Էլզան արել էր։ Այսինքն, փորձենք այսպիսի քառակուսի կտորներով։ Զարա, երկչույները Հայաստանում լավ են ապրում։ Ես շատ լավ եմ ապրում, ես ինձ համարում եմ երկչուհի։ Չէ, նկատի ունեմ, լավ են վաստակում, կարողանում են լավ վաստակել։ Սուրեն ջան, յուրաքանչյուր գործում շատերը կարողանում են լավ վաստակել, իսկ մնացածը ոչ այնքան։ Հիմա հարցը պետք է ուրիշ ձև այլ կերպ տալ, որ երկչուհին կոնկրետ։ Դուք… Ես դժգոհ չեմ, ես երգում եմ այն ակումբներում, իմ ակումբային ֆորմատ է, ես արդեն ասել էի, որ ներկայանում եմ իմ բենդով։ Դե հիմա կարծես թե բոլորն էլ ակումբներում են երգում, որովհետև առանձնապես մեծ համերգներ տեղի չեն ունենում, տեղի չեն ունենում Հայաստանում, երևի եկամտաբեր չի կամ հարմար չի, կամ լսարան չկա։ Ֆորմատի հարց է, ես նկատի չունեի գիշերային ակումբ, չնայած նրան, որ հանդես եկել եմ գիշերային ակումբներով իմ այլ ծրագրերով, երաշտական։ Դե ակումբը հենց իրենից գիշերային բառը ներառում է։ Մենք երեկոյան ենք հանդես գալիս, համարյա միշտ կամ 8-ից 11-ը կամ 9-ից 12-ը, դա ես նկատի ունեմ այս պահին, կոնկրետ նկատի ունեմ Մալխաշ ջազ ակումբը, որտեղ ես արդեն երկար տարիներ աշխատում եմ, և ճիշտն ասած շատ գոհ եմ և շնորհակալ նրանցից, որ ինձ այդքան կարողանում են դիմանալ։ Մինչև մյուս հարցին անցնելը, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հարթումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով Չեն սպասում կետ.մ կայքը, և ոչ միայն այս հարթումը, այլ մեր բոլոր մյուս հարթումները։ Վերջացրեցինք,
թավին կտրատելը, թե դեռ շատ քիչ մնաց։ Ահա, այսքանը մնաց եւ վերջ։ Որն է մեր հաջորդ գործողությունը։ Մենք կփորձենք անանասը նույնպես քարակուսի կտորներով կտրատել։ Արքայախնձորը հայերեն։ Իսկ ռուսերեն անանասը, այո, արքայախնձորը կտրատենք եւ ավելացնենք մեր ապխտած հավի քարակուսի կտորներին։ Պարզ է։ Լավ, ընդմիջենք եւ կշարունակենք, երբ որ արդեն անդրադառնանք հաջորդ գործողությանը։ Так մի ռոպե այդ դեպքում մի օր կա։ Ինչն է մի ռոպե։ Էս էլ կտրենք ու վсё։ Ձեր քո համար չլուծվող հարցեր կան այս կյանքում, թե բոլոր հարցերը կարող ես լուծել։ Կան, ես շնչում եմ, հարցեր չկան, որ չլուծվեն։ Ոնց։ Փարկաստով որ մենք առողջ ենք, ունենք ոտ ու ձեռ եւ մեծ ցանկություն այդ հարցերը լուծել։ Կարող ես վերևի հարևան հետ գնալ կռիվ անել, ասել։ Կռիվ չէ, կարող եմ խնդրել։ Բայց վերևի հարևան չի կրուշա է վերևը։ Հա, տանիկում են գործանում փաստորեն։ Զարա, ուրշադիր հետևում եմ ձեզ, շատ մաքրասեր եք, անընդհատ սրբում եք, անընդհատ լվանում եք, կեղտոտ ոչ մի բան չեք թողնում։ Ես կփորձեի հումորային պատասխանել, որ հաղորդման համար եմ այդպես անում, բայց ես պատասխան չեմ ակնկալում, ուղղակի։ Չէ, ես ասեմ, որ ես սիրում եմ իրոք, որ ամեն ինչ նկատեցի։ Այդպես ստացվեց։ Հիմա ուրեմն մենք փորձում ենք այս ամենը գեղեցիկ խառնենք իրար բաղադրիչները, անանասը, նույնպես քարակուսի կտրտված։ Կարող եմ հարց տալ, թե կշեղեմ ձեզ։ Չէ, կշեղի, հարցրեք։ Ինձ հետաքրքիր է, դուք արդյոք հիշում եք ձեր առաջին աշխատավարձը, ինչ գնեցիք։ Հիշում եմ առաջին աշխատավարձը։ Մի փոքր եգիպտացորեն եմ այժմ լցնում, ավելացնում ապխտած հավին եւ անանասին։ Ուրեմն իմ առաջի աշխատավարձը, երբ որ ես ստացա, ես հիշում եմ, շատ ոգևորված էի։ Երբ էր դա։ Ու չգիտեի, փոքր էի, 15-16 տարեկան էի, ես։ Ցեպտեր ֆիրման էր կազմակերպել միջոցառում։ Ես իհարկե ոչինչ չասես դա ինձ, բայց ոչինչ։ Չէ, լավ ֆիրմա է։ Լավ սպասքա եւ այլն եւ այլն։ Երկում էիք։ Հա։ Ես այդ մասին էի պատկանում այդ միջոցառման։ Ուրեմն հիշում եմ, որ երկեցի ու երբ ինձ գումարը տվեցին, ես ընթացքում մտածում էի, ինչ պետք է անեմ։ Ինձ միշտ ծնողս գումար տվել է, ես կարողացել եմ մուզացը։ Հա, այդ եմ ասում։ Ձեր վաստակած գումարը։ Հա, զգացողություններս մի փոքր այլ էին ու հիշում եմ, որ երկար ժամանակ մտածում էի, ես կառնեմ, չէ, այն կառնեմ, չէ, այն կառնեմ, չնայած որ այն է կարողի առնել, այն է ենել, այդ գումարը չէ, ինձ գումար տանը տալիս էին ծնողներս։ Բայց ես ծնողների համար բան առար։ Չէ, ես գնացի իմ համար բան։ Ես հիշում եմ, բանը շղթա էր, ասենց քարեր էին վրան երկու հատ, շատ լավն էր, չեմ հիշում հիմա ուրա։ Բայց որ հանդիպեմ նմանը, ես այնց մի փոքր սենտիմենտալ բաներ ունեմ էլի, իմաց որ հանդիպեմ նմանը 100% հաստատ կգնեմ։ Ես նկատում եմ, որ ոսկե զարդեր սիրում եք գրել։ Ոսկե գույն է։ Հա, ընդամենը ոսկե գույն։ Եղբորս ընկերուհին է նվիրել ծննդյանս օրվա կապակցությամբ։ Ականջողերս ոսկի չեն, ոսկե գույն են։ Ես ճիշտն ասած շատ ավելի գերադասում եմ սպիտակ ոսկու գույնը ավելի։ Բայց այս պայն ավելացնում եմ աղը։ Ես օգտագործում եմ մարսկոյ ծովիաղ։ Աղ, ծովիաղը, այո։ Չեմ կարող բացատրեմ ինչի, բայց սիրում եմ։ Մեզ պետք է մի փոքր սամիտ, Զարա։ Հա, հիմա մենք պետք է կտրտենք սամիթը։ Անընդհատ ցանկություն ունեմ լսել ձեզ, բայց չգիտեմ որ պահին է հարմար եւ ինչ կերկեք մեզ համար։ Երբ գտնեք որ հարմարը, երկեք։ Ուղղակի այսպես սամիթ կտրատելիս երկելը կարծում եմ ոչ այդքան հարմար է եւ սամիթին նվիրված երգ չկա ձեր երգացանկում։
Իսկ կա երգչուհի կամ երգիչ մեր էստրադայում, հա, մեր շոու բիզնեսում, որը չնայած ես շոու բիզնեսից չեմ, բայց դե մենք ունենք երգչուհի կամ երգիչ, որ ունի Սամիթի մասին երգ։ Ինչու ոչ, միգուցե ծնվի երգ Սամիթի վերաբերյալ։ Ես փաստորեն ունեմ միտք, գնամ տուն ու մտածեմ Սամիթի մասին երգ։ Ինձ թվում է Սամիթի մասին երգը մեծ ուսպեղ կունենա։ Իսկ դուք մեծամասամբ քավերներ եք երգում, թե ունեք ձեր հեղինակային երգերը։ Հեղինակային երգեր ունեմ։ Ճիշտ ասած, ես ինքս ժամանակին գրում եի երգեր։ Չեմ կարծում, որ վատն են ստացվել, որովհետև այդ երգերի հիման վրա նույնիսկ տեսահոլովակներ են նկարել, ես երբ Սոչիում եմ ապրում։ Ես ունեմ մի երգ, որը շուտով ներկայացնելու եմ հանրությանը։ Իսկ մեզ ինչ կներկայացնեք այս պահին։ Սարգնացի Սամիտարա, չկա, չի ստացվում այդ երգը։ Ինչ կներկայացնեմ ձեզ։ Կներկայացնեմ իմ աղցանը պատրաստ վիճակում, որովհետև նա համարյա արդեն պատրաստ է։ Մենք ավելացնում ենք թթվասեր։ Լավ, աղցանը պատրաստ է։ Աղցանը պատրաստ է համարյա։ Ինչն է պակասում աղցանը։ Լիմոն, լիմոնի հյութը։ Կիտրոնի հյութը պետք ավելացնել եւ վերջ։ Սա կլինի մի փոքր պաուզա, մինչ մենք կսարքենք մեր հավի դոշերից պատրաստված լցոնած հավի դոշերը։ Շատ լավ, ընդմիջենք եւ կշարունակենք։ Ինչի՞ չերկեցիր, այ բալաջան։ Խնդրում եմ, դա մոնտաժ կանեք էլի, որտեւ ես շատ, հա, որտեւ ես շատ վատ վիճակում եմ մաձայնային, շատ կգերադասեի, որ Չէ, բայց մեկա պետք է երգես, հասկացանք վատ վիճակում ես։ Չէ, ես ձև չեմ բռնա, շատ խնդրում եմ։ Չեն հավատալու, որ դու երգչուհի ես, այնպես որ ես կուզեմ, որ ես էլ չգնա կադրի մեջ։ Իմ խնդրանքն է չգնա։ Չէ, ես երգչուհի եմ, հա։ Չէ, ի՞նչ նկարում եք, նկարում եք, խնդրանք չկա։ Ամենահետաքրքիրը, գիտեք որն է, որ Չի կարելի մա։ Ջազ երգչուհի է։ Հասկանալի է, դա ջազ երգ։ Բայց ես երբևիցե ջազ երգչուհի չեմ զգացել։ Դս գա մի պա, մտի ջազ երգչուհի կերպարի մեջ եւ երգի մեզ։ Երգեմ իմ սիրած ջազ ստանդարտը։ Ջոջա։ Ջոջա։ The whole day through. And just an all sweet song. Keeps Georgia. Ray Charles-ը հետևում է։ Georgia on my mind. I said Georgia. Georgia. Song of you comes as sweet and clear as moonlight through the pines. Յորինակ հետարքիր կատարում, շնորհակալություն։ Ջորջան նահանգի մասին։ Նկարում ենք ասում։ Հա, Ջորջան նահանգի մասին, որովհետև կան մարդիկ, ովքեր մեծ սիրով սալիսում են Վրաստանում։ Այո։ Ուզում եմ ասել, որ կապ չունի իրար հետ։ Դե, կարծում եմ մարդիկ հասկանում են։ Չէ, դա հումոր էր, բայց իրոք իմ սիրած երգ։ Զարա։ Այո։ Մենք մի պահ բաց թողեցինք, թե ինչ տեղի ունեցավ այստեղ։ Դուք առաջ անցաք մեզնից, խնդրում եմ մեկնաբանեք ինչ արեցիք եւ ինչ եք անում։ Հավի դոշերի նաչին կանա, հա։ Միջուկը։ Հա։ Պանիրա, ճիշտն ասած, ես այս պայն օգտագործում եմ չանախ, բայց եթե ճիշտ ասեմ, իր օրիգինալ տարբերակը դա ֆետա պանիրն է։ Հեսա մենք ունենք, նույնպես կարող են 50-50, եթե նո ոս ճաշակի, պարզապես սա շատ լավ է հալվում մեջ։ Բայց նաև համեմունքներ ավելացրեցի։ Հա, հիմա պատմեմ, ուրեմն ես շատ սիրում եմ շաֆրանը։ Դա իմ ամենասիրած ուրեմն ամենուրքն է, այո, ես գիտեմ նաև, որ ինքը ամենա թանկ ծաղիկն է ամենուրքը, հա, ես այդպիսի մի ինֆորմացիա ունեմ, որը 100% է, հա, ուրեմն շատ սիրում եմ, շատ համեղ է, ամեն ինչի մեջ կարելի է համարյա օգտագործել, այստեղ ուրեմն կա կանաչ սող, մանր կտրատած, համեմ, բայց ոչ այնքան մանր կտրտած, որովհետև ինքը գեղեցիկ է նայվում։ Ես մի բան ասեմ, որ կանաչ սոխը սոխի համ չի տալիս ներսում եփելուց հետո պանրի հետ խառնվում է եւ մեկ այլ համ է ստացվում։ Հիմա ես իրան sense հավեսով լավ այսպես խառնում եմ зерկերով, որովհետև հա, մեկ էլ սխտոր ենք օգտագործել ու մի փոքր կիտրոն։
Ուրեմն եւ մոտ արդեն մի 5 րոպե պետք է այսպես հա խառնեք։ Ճիշտն ասած ես հենց հիմա հավեսի եմ ընկել ու արդեն 5 րոպեից ավել է։ Պարզապես ուզում եմ ասել, որ այսպիսի բան պետք է մենք քարակուսիներով էին կտրատել։ Այսպես պետք է դառնա, որ ինքը ճիշտ հալվի էլի մեջը հավի։ Ոսկով այս բան ձեր էներգիան է փոխանցում։ Հա, ես ասեմ, որ ձերքով ով որ սարկում ավելի համեղ է ստացվում, դա հաստատ է այդպես, չեմ հնարում։ Կարմիր քաղցր փողպեղ է, մի փոքր կարմիր կծու։ Ահա։ Եվ եթե ամեն ինչ ասի աղ իհարկե, սև բիբար չկա։ Բարձ։ Որովհետև համափոխվում է բացարձակապես ուրիշ բան է դառնում։ Խառնելուց հետո արդեն պատրաստ է, հա։ Ես ավելացնում եմ մի փոքր ձետ, գերադասում եմ եգիպտացորենի լինի, ոչ թե զեյթունի։ Զեյթունի չէ, զեյթունի չեմ օգտագործում, շաճախակի եմ զեյթունի ձետ օգտագործում ու իդեպ երկրորդ օջիմը միշտ թեթևոր լինի աղցանների մեջ, բայց այս պայն օգտագործում եմ սա, որովհետև սա շատ հարմար է համային գամաները։ Պարզ է, շարունակեք պատրաստել, իսկ մենք ընդ միջենք եւ արդեն մյուս կերակրատեսակը պատրաստելուց կմիանանք, հա։ Չէ, պետք է լցոնեիք կարծեմ։ Հա, ինքնիցում ենք ուրիշ կերակրատեսակ չկա։ Մենք գարնիր ենք սարքելու կարտոշկան։ Շատ լավ։ Վերջ։ Մեջ ջիգարով ես խառնում, ոնց որ ինչ-որ մեկի վրա լուրջ ջղայնացած է, ուզում ես, չէ՞։ Չի կարելի ուտել լուրջ ջղայնացած լինել։ Նայ, հա։ Այդ սաղ փոխանցվում է, այ։ Ինքը համով չի լինի։ Ես չէի սպասում, որ դու այդքան կուրսի ես ձեթերից, բանից։ Պաստորին խոհանոցում բլանդինգա չես։ Ես կյանքում էլ բլանդինգա չեմ, թե բնությունից տրված, թե մի քիչ ներքևում գտնված։ Հիմա մենք կհամեմենք, ուրեմն այս հավի դոշերը, դուք նրանց վրա տեսնում եք հիմա սխտորի կտորները, որը արդեն եփելու ընթացքում մաքրվելու են վրայից եւ ոչ մի կտոր չի լինելու։ Գործեք, Զարա, գործեք։ Ուրեմն ավելի ճիշտ կլինի սկզբից աղը։ Զարա, ինչ եք տալիս դուք ձեր ուսանողներին։ Դաս։ Հասկանալի է։ Էներգիա, էներգետիկա ես տալիս եմ իմ իմ ամենա լավը ինչ է գալի մեջ։ Եվ գործենք եւ զրուցենք։ Այո։ Ուրեմն սա ինչ որի կատարվում է, ես սիրում եմ անել ձեռքով եւ երեւի դուք կզարմանաք, թե ինչի է հիմա այս ամանների վրա անցքեր։ Մենք վերջում ձեթով այսպես վրայից լցնելու ենք եւ ինքը պետք է թափվի հոսի գնա։ Մի խոսքով, ավելացնում եմ շաֆրան։ Ավելավ է ցույց տվեք ինչ եք անում, այլ ոչ։ Շաֆրան եմ ավելացնում եւ բավականին մեծ քանակությամբ։ Ես պատահական չտվեցի հարցս, ինչ եք տալիս ձեր ուսանողներին, օրինակ 1-2 խորհուրդ, հա, ում լսել օրինակ։ Ճիշտն ասած, ես ջազ վոկալ եմ դասավանդում, շատ մեծ սիրով իմ աշակերտուհիները լսում են ջազ կատարողների։ Թե Ֆիջերալդ, թե Քրոլ, թե Ֆրանկլինչնը ավելի սոլիդ է, եկեք մենք մի փոքր կծու էլ անենք։ Դանը կրոլի մասն էր խոսքը։ Այո։ Որը սևամորթ չի, բայց շատ հրաշալի երաժիշտ է, երգչուհի է։ Իսկ դուք նրանցից բան սովորում եք։ Մի անշանակ, ես սովորում եմ։ Գործելով, գործելով։ Երաժշտության վրա։ Չէ, ես նկատում եմ ձեր ուսանողներից։ Հա, սովորում եմ։ Սովորում եմ ավելի ժամանակակից մտածել երևի։ Չէ, ես հետո մնաց չեմ, ես իմ ժամանակակից սիրում եմ նորություններին ամեն ինչին հետևել։ Ուրեմն ես իրանցից սովորում եմ ավելի մարդկային հատկանիշների հետ կապված բաներ։ Սիրում եմ նրանց ինչու։ Որովհետև ավելի մաքուր են, մաքուր մարդիկ են։ Դեր։ Դե ամեն դեպքում ես իրանց ճանաչելով մի փոքր, հա, համոզված եմ, որ երկար կտևի դերը։ Դա հիմա ինչպես ենք լցնելու, թե դեռ պահը չի եկել լցնելու։ Լցնելու ենք հենց հիմա։ Բացում ենք գրպան նախ։ Հասկացա, ինձ մոտ այնպեսի դպարտություն է, որ դուք եւ այստեղ եք եւ շատ մտահոգ, ինչով։ Մտահոգ։ Չէ։ Կարծես ուղղակի մի հատված խոհանոցում է, մյուսը մտածում է ինչ-որ գլոբալ խնդիրների մասին։
Ես միշտ եմ մտածում գլոբալ խնդիրների մասին, կարծում եմ մենակ չեմ այս աշխարհում այդպիսին։ Ուրեմն ահա մենք բացեցինք գրպան։ Սա մեծ գրպան է, որը որ մեզ շատ ձեռնատու է։ Ուրեմն լայն բացված գրպան։ Այո, որովհետև մենք կլցուն ենք այն ավելի շատ, վերցնում ձեռքով, որովհետև սիրում եմ այդպես։ Ուրեմն տեղա դրում ենք, լցոնում ենք, տեղադրում ենք, ինչքան շատ ենքան լավ, եթե տեղանի։ Սարայս Երևանում ջազ լսողները շատ են։ Ոչ քիչ, բայց նրանց ապրելակերպից, նրանց քարվածքից նույնիսկ մտածելակերպից կարելի հասկանալ, որ նրանք ջազ են լսում։ Մարդիկ շատ հաճախակի ասում են, որ տարօրինակ են ջազ լսողները, սիրողները։ Չեմ հավատում, որովհետև ոչ մի տարօրինակ բան նրանց մեջ չեմ նկատի։ Նայեք, ինչ գեղեցիկ բան ստացվեց ջազ լսողը, ոչ ջազ լսողից։ Ուրեմն երևի երաժշտական նախընտրությունից, որովհետև բացի դրանից մարդիկ ոչ մի բանով իրարից չեն տարբերում։ Ջազ լսողը սիրում է ջազ, չջազ լսողը սիրում է չջազ։ Սիրում է տարբեր մնացած բոլոր ժանրերը։ Մեր նոր կառավարության մեջ ջազ լսողները շատ են։ Անկեղծ ասած, ես չեմ հետևում քաղաքականությանը, որովհետև դա մի փոքր իմը չի, ինչպես արդեն նշել եմ, ով է եկել, ասենք, ձեզ լսելու։ Չէ, ինչի, ճանաչված դեմքեր տեսնում եմ ոչ միայն քաղաքականությունից։ Ահա ես այս փայտիկներով հիմա պետք է փակեմ։ Սիրտ դարձավ, հա, կարծես։ Սիրտ ու հոգիս։ Սիրտս ներսնել հոգիս։ Դավիթին խնդրենք, որ ֆիքսի այստեղ ձետն է, հա, դաղվում, ճիշտ եմ ասում։ Այո։ Դաղվում է։ Եվ փաստորեն ստացվում է այնպես, որ այստեղ այս մի հատ ընդամենը կարող ենք պատրաստել, հա, լավագույն դեպքում երկու հատ։ Հիմա ես ձեզ համար… Բայց դու կարող ենք ընդամենը երկու հատ պատրաստել, որովհետև ես, ինչպես որ գիտեք, միս չեմ ուտում, Դավիթը և դուք և ձեր ընկերուին կճաշակեք երկուսը, կկիսեք իրար մեջ, հա։ Ինչ-որ լավ չստացվեց, ես որ իմանայի, երևի թե կփորձենք թելու ասեղով կարել։ Չէ, սա թելով էլ եմ ես փաթաթում, ճիշտն ասած, հաստ։ Բայց այսօր մենք այդպես չենք անի, եւս մեկ հատ այստեղից կամրացնեմ եւ վերջ։ Շատ բծախնդիր եք, շատ։ Կա տենց բան։ Բայց փորձում եմ դա խնդիր չսարքեմ իմ կյանքում, ինչ որ հարցի շուրջ այսպես շատ խորանալ, փակենք, որ չբացվի ընթացքում եւ կոնժուտով Պատենք, հա։ Այո։ Ահա եւ։ Գուշ, գուշ, վերջ, պատրաստ է։ Այո։ Հիմա մնաց կունջուտը եւ վերջ։ Կունջուտ ենք անում, այո։ Ճիշտն ասած, սա կարելի է, եթե մի քիչ ժամանակ ունենայինք, հա, ես գիտեմ, որ դուք նկարահանումների եք միշտ շտապում։ Մենք կարող ենք նաեւ անենք։ Չէ, մենք ընդամենը քաղցած ենք, այսօր այս նկարահանումն է եւ վերջ։ Ուրեմն մենք կարող ենք ձվի դեղնուցով, հա, վրայից նաև տանել կոնժուտի վերևից, այսպես լցնել մի փոքր, բացի նրանից, որ տակից է։ Բայց քանի որ մենք մոռացել ենք ձու գնել, այսօր չենք։ Չէ, մենք չենք մոռացել։ Այդ դեպքում մենք պետք է հետո ֆալգայի մեջ դնենք ջեռոց։ Վերջ պատրաստ է, հա։ Այո։ Մոտավորապես 20-25 րոպե եւ այս կտորը պատրաստ կլինի։ Ես կարծում եմ խոհանոցում ամեն ինչ պարզ է, կհանդիպենք սեղանի շուրջ, լավ։ Այո, գնացինք, ես ձեզ հետ սպասեմ։ Չէ, ժամանակիք պատրաստեք, մյուսը փաթաթեք, մինչև նա պատրաստվի։ Չէ, ինչի համար։ Հա, մի հատ եք ուզում պատրաստել։ Մի հատ ինձ բացատրեք, էլի, ես չիմացա, որ պետք է շարունակեմ, պրոստո ոչինչ։ Չէ, խնդիր չկա, մեկ է պիտի կարտոֆիլը։ Հա, գարնիեր կասեմ, գարնիեր հայերեն ոնց, հա։ Խավարտ։ Հաջար։ Խավարտ։ Խավարտը։ Խավարտը։ Խավարտ։ Օքեյ։ Վերջապես անցավ 9 ժամ 45 րոպե, բայց ամեն ինչ նորմալ է։ Շատ գեղեցիկ է, Դավիթ։ Զարան փորձեց մի փոքր կտրել, որպեսզի միջուկը երևա։ Ցավոք սրտի ես համը չեմ կարող տեսնել, քիչ անց Դավիթ կտեսնի։ Ես շնորհակալ եմ, շնորհակալություն եմ հայտնում եւ շնորհակալ եմ, որ ինձ համար էլ նախատեսեցիք ինչ-որ մի բան,
եւ կարծում եմ շատ համեր է։ Սկսենք։ Փորձենք։ Դե։ Ում կենաց։ Այսօրվա մեր հանդիպման շնորհակալ եմ, որ այսօր ինձ ժամանակ տրամադրեցիք։ Այս դաժան ճարկատագրին արժանացավ։ Բայց գիտես, այդքան էլ դժվար չի սա փորձել։ Հավատա, շատ համեղ է։ Չէ, ընդհանրապես որ փորձես միս, դες ինչ եմ ասում, որ փորձես միս, հաստատ կդուրը կգա։ Չեմ փորձի իհարկե, բայց շնորհակալություն։ Դե։ Բարի ախորժակ։ Դե դու փորձի առաջինը։ Առաջինը։ Մի կտոր փորձի, մի հատ ասա, ստացվել է այնպես ինչպես որ նախատեսել ես, չէ՞, կտրածը փորձի։ Լավ։ Կարտոֆիլի համով։ Ինչ բարի ես։ Չէ, շաֆրանն իրա գործ արել է։ Փաստորեն շաֆրանն է։ Շաֆրանը շատ բան է փոխում խոհանոցում, ասեմ նմանակ։ Շաֆրան իրա գործ արել է։ Փորձ է, խնդրում եմ։ Շնորհակալություն։ Դավիթը հեսա կփորձի։ Սա իրոք շատ համեղ է։ Շնորհակալություն, Զարա։ Ինչպես եք շնորհակելու ձեր երեկոն։ Գնամ երկու բան եմ պատրաստել։ Մերսի ձեզ, որ եկաք, ինձ ժամանակ տրամադրեցիք եւ համտեսեցիք իմ պատրաստած ուտեստը։ Շնորհակալություն։ Լավ երեկո, ցտեսցու։ Ես է գնամ ամանները լվամ։ Զաֆրանն իր գործն արեց, իսկապես այն ամեն ինչ պատրաստել էր Զարա Մարկոսյանը շատ համեղ էր դարձել։ Դիմադրենք հարցը միասին։